Ժողովուրդ օրաթերթը գրում է. Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը հրաժարվում է տրամադրել հանրային շահ ներկայացնող հարցման պատասխանը, խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ամրագրված քաղաքացու տեղեկացված լինելու իրավունքը։ Բանն այն է, որ ժողովուրդ օրաթերթը մարտի 1-ի իր համարում հոդված էր հրապարակել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը երթևեկում է օպերատիվ համարանիշներով, ինչի իրավունքը նա չունի։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը իդեմս ոստիկանության բարեկային ծառայության պետ չի կարողանում գտնել։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն փնտրում են համակարգից մեկին, որնի վիճակի կլինի ծառայությունը վերահսկելու և կանոնակարգելու, իրական բարեփոխումներով առաջ տանելու։ Նշենք, որ փետրվարի 16-ին բարեկային ծառայության ղեկավար Արթուր Ումրշատյանը ազատվել էր զբաղեցրած պաշտոնից։ Նրան ազատեցին, երբ մի խումբ բարեկներ տևական ժամանակ չէին կարողանում Հանրապետության հրապարակել Մայթերին անկանոն և վտանգավոր պտույտներ անող համերին կանգնեցնել, երբ հաջողվեց վարորդն արդեն փախուստի էր դիմել։ Հրապարակ թերթը գրում է, որ 3 վարչապետի որոշմամբ աշխատանքից ազատվել են սննդի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարի 3 տեղակալները՝ Արթուր Շատվորյանը, Նարեկ Հայրապետյանը և Գարիկ Սարոյանը։ Սննդի անվտանգության տեսչական մարմնից անհեթեթ բացատրություն են տալիս, թե հունվարի 27-ին աշխատանքից ազատված ղեկավար Գյորգի Ավետիսյանի հետ նրա 3 տեղակալներն էլ ինքնաբերաբար դարձել են պետի տեղակալի ժամանակավոր պաշտոնակատարներ, նրանք պետք է վերանշանակվեին։ Իսկ սննդի անվտանգության տեսչական մարմնի նոր պետ Արմեն Հայրապետյանը որոշել է հին տեղակալների հետ չաշխատել, նրանց չի վերանշանակել։ Նշենք, որ տեսչական մարմնի ղեկավարի տեղակալներին նշանակում և պաշտոնից ազատում է Հայաստանի Հանրապետության վարչապետը, հետևաբար նա կարող էր վերանշանակել 3 տեղակալներին, սակայն դա չի արել։ Ընդ որում, ուշագրավն այն է, որ տեղակալներից մեկը, Արթուր Շատվորյանը, վարչապետի նախկին օգնական Նաիրի Սարգսյանի և Շիշ բռնող պատգամավոր Հայկ Սարգսյանի քրոջ ամուսինն է։ Հրապարակ թերթը գրում է. Փետրվարի 20-ին Հայաստան ժամանեց Եվրոպական Միության 100 քաղաքացիական դիտորդ, որոնցից 50-ը անզեն է, իսկ մյուս 50-ը հայտնի չէ, թե ինչով է զինված։ Մինչ այժմ հստակ հայտնի չէ, թե ինչ գործառույթ են կատարելու Եվրոպական Միության դիտորդները։ Միայն հայտարարվել է, որ նպաստելու են սահմանամերջ շրջաններում կայունությանը, մարդկանց համար վստահություն և անվտանգություն կառուցելուն, ինչպես նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման համար միջավայրի ստեղծմանն են աջակցելու։ Հրապարակ թերթը գրում է նաև, որ կիրակի օրը Արցախում տեղի ունեցած ահաբեկչական միջադեպից հետո, որին զոհգնած 3 ոստիկան Արցախում կրկին աճել են հակառուսական տրամադրությունները, հասարակական սեկտորի ներկայացուցիչներն առաջիկայում պատրաստվում են խաղապահների զորամիավորման կենտրոնի առջև բողոքի ցույցեր անել, պահանջելով խաղապահների հրամանատար Անդրեյ Վոլկովի հրաժարականը։ ՀԿ սեկտորի ներկայացուցիչ Տիգրան Պետրոսյանը Արցախի Հանրապետության իշխանություններից հրապարակային պահանջել է նաև զինել արցախցիներին ինքնապաշտպանության նպատակով, քանի որ միջադեպը տեղի է ունեցել Ստեփանակերտի քթի տակ, առավելագույնը 3 կիլոմետր հեռավորության վրա։ Փաստորաթերթն էլ գրում է, որ Արցախի նախկին դատախազ Գուրգեն Ներսիսյանը պետնախարար նշանակվելուն պես ձեռնամուխ է եղել կադրային հարցերին։ Նրա առաջին նպատակներից մեկը հնարավորինս արագ նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի նշանակած կադրերից ազատվելն է։ Ներսիսյանն արդեն իսկ սկսել է գործընթացը։ Արցախյան մեր աղբյուրները փոխանցում են, որ առաջիկա օրերին կլինեն մի շարք պաշտոնանկություններ, մասնավորաբար առաջին փուլում նախատեսվում է 3 նախարարի փոփոխություն։ Խոսքը վերաբերում է սոցիալական զարգացման և միգրացիայի նախարար Արմեն Մանգասարյանին, առողջապահության նախարար Սամվել Ավետիսյանին, գյուղատնտեսության նախարար Հրանտ Սաֆարյանին։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ թերթերի այսօրվա համարում։ Սվետա Վարդանյան, Բաց TV։